Ողջույն Apple Toto Gaming-ի սիրելի մասնակիցներ եւ հետեւորդներ։ Apple Media-ն մեկնարկում է նոր ծրագիր, որը կոչվելու է Apple Comedy։ Մեր կիզակետում այս շաբաթ հայտնվել են Apple-ի աշխատակազմը։ Я уже дома. Ովքա դոմը։ Նույն A խմբում այս շաբաթ կայացավ 5 հանդիպում։ 5 հանդիպում։ Բարև ձեզ, այսօր մենք լայվ ենք անելու կապված կանոնակարգի ռեգլամենտի հետ, որտեղ խոսելու ենք այն մասին, որ մենք տեղափոխվում ենք նոր վինտեր արքապ առաջնությունը արդեն լինելու է նոր դաշտում, էտտելի ուրարտուն մատեր ունենալու, ընդեղ ուրարտուն դրելա մեր դեմ նոր պայմաններ, ուրեմն լինելու են տուգանքներ, լինելու են կարգապահական տույժեր, ինչի հետ կապված, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ էտտ այդ կարգապահական տույժի տուգանքները մենք ուղղելու ենք, դա ինձ վաբշե պետք չի, դա մնի վաբշե դա լամպոչկի։ Ես արդեն հարդարեցի իմ մազերը, որոնք վնասվել էին դեր անցած շաբաթվանից։ Արա վրատ ջան, ты չո դումես, ես սաղ կյանք Հայաստան տաքսավատ եմ արել, գիտես Ռաստովիչ գործերի եմ եղել, հետ հիմա է որ Apple-ի կազմակերպիչ ենք, առաջնությունը միջև սկսի տաքսավատ ենք անում, ընկեր ջան։ Իրականում Red Bull Leipzig Torino հանդիպում վերածվել էր իսկական բորշի։ Առաջի հերթին մենք պետք է այնտեղ պահենք մաքրություն, այո, մաքրություն, մեր հետևից կեղտեր չթողենք, չծխենք, չխմենք, ինչպես նաև կարգը չխախտենք, ինչ ապերած, ինչ, մենք հետիշ ծակ նասկի է, նասկի ծակվել է, չէ, հարգելիս, խնդրում եմ լրջացեք, դրա ժամանակը չի, մենք լուրջ բանից ենք խոսում, այդտեղ ասում եմ նասկիդ հետևից ծակված հավաքի։ Հա, ուրեմն։ Մոսեք սասե, բոն ապետի։ Սաչա, իշկեն պետ։ Սքրչոտ կան պետներ են, բաղը գիտեք, ես մենակ իմ թիմերին եմ նկարում։ Լիվերպուլ սարա ուտելու է ձեզ։ Ուրիկ ջան, այս տերրաֆլում պեկալ, լավ օգուտա տալի, ասմ այս կորոր լավ վիրուսների դեմ օգնում ա, չեզ։ Սոշ լավ էլի Սաշ, Կայացավ Քյոլն Էլչե հանդիպումը, Քյոլնի տղաները խաղի հենց սկզբից արագ գրողներ էին իրականացնում, և ոչ մի շանս չտվեցին Էլչեի դարպասապահին և խաղացողներին։ Արդյունքում խաղը ավարտվեց 3-6 հաշվով։ Օգուտ Էլչեի։ Դու անասուն, ես անասունին կբերեն ստեղ արա։ Հարակեպ Ատենց ներին սենց են անում։ Էռնո։ Դու նոր ես ցիրկով զբաղվում, ես ես տալիս ես գլխին ու փյու անում։